Լինում է, չի լինում, միջին վիճակագրական մի հայ երեխա է լինում, միջին ընդունակություններով, ծնողների կողմից բնականաբար շատ սիրված։ Երեխայի համար ամենակարևոր գործը կրթությունն է լինում, իսկ ավելի ստույգ դպրոց հաճախելը, որի համար ծնողներն անում են ամեն ինչ, իհարկե իրենց պատկերացումներով ամեն ինչ։ Օրինակ սկսում են իբր երեխային նախապատրաստել դպրոց գնալուն, վաղորոք սովորեցնելով դպրոցական ծրագիրը, տառերը մաթեմատիկական որոշ գործողություններ, և դրանով հիմնականում ձևավորում են երեխայի բացասական վերաբերմունքը ապագա կրթության հանդեպ։ Միջին վիճակագրական մեր երեխան ի վերջո գնում է դպրոց, սկսում է սովորել։ Որպես դաստիարակություն լսում է միայն արխաիկ վերամբարձ դատողություններ, հիմնականում ուսուցչի հետ շփվելու վերաբերյալ։ Օրինակ, պետք է հարգալից խոսել մեծերի հետ։ Շատ հազվադեպ են ուսուցիչներն անդրադառնում ու երեխայի համար կարևորում նույնիսկ համամարտկային հիմնարար արժեքները՝ ազնվությունը, բարությունը, աշխատասիրությունը։ Փոխարենը մեր երեխան ամեն քայլին ներարկվում է չհիմնավորված պաթոսով, ինքնուրույնություն ի սպար բացառվում է, և նույնիսկ շատ սովորական ողջ ունի խոսքը պարտադիր պետք է գրված լինի ուսուցչի կողմից։ Մեր միջին վիճակագրական երեխան իհարկե չգիտի, որ ինքը սովորում է 30 տարի անընդմեջ բարեփոխվող դպրոցում, որտեղ իրականում տարեստարի դասագրքերի վիճակն ավելի է վատանում, իսկ ուսուցիչների մասնագիտական պատրաստվածությունը իջնում։ Թերևս միակ բարեփոխումը, որ իսկապես տեսանելի է ու որը մեր երեխան չի տեսնում, աշակերտին պատժելու տերթոդիկյան մեթոդի ծեծի վերացումն է։ Գրեթե չկան առարկաներ, որոնց միջոցով մեր երեխան կկարողանա ինքնադրսևորվել։ Բոլոր առարկաները պետք է պատասխանել անգիր, բացառելով որևէ քննադատական վերլուծության կամ գոնե տրամաբանության փորձ։ Անգիրը կարելի է դասից անմիջապես հետո մոռանալ, դա կարևոր չէ, կարևորը պատասխանը պետք է տառացի համապատասխանի ուսուցչի ակնկալիքին։ Որևէտեղ չեն ուզում, որ մենք կրթություն ստանանք։ Չեն ուզում կրթություն ստանանք ու ոտով գնանք դպրոց։ Փոխարենը մեր երեխան գիտի, որ ամենակարևորը գնահատականն է։ Կարելի է դասը չհասկացած անգիր ասել, արտագրել դասընկերոջից, տնային հանձնարարությունները կարող են անել ծնողները, տատիկ-պապիկները։ Դասից հետո կարելի է ոչինչ չհիշել, բայց պետք է բարձր գնահատական ներստանալ։ Կարևոր չէ, թե ինչ գիտելիքներ ունի երեխան, ինչ նախասիրություններ, ինչպիսի պոտենցիալ ու աշխատասիրություն ունի, կարևորը, թե ինչ գնահատականներ կստանա։ Եվ կրթական ամբողջ շղթան ծնողից մինչև հանրակրթության բաժնի պատասխանատուներ լցված է այս հոգեբանությունը սերմանելուն։ Բոլորի համար էլ ավելի հեշտ է, որ լինի ձև առանց բովանդակության։ Ձևի բովանդակության հանդեպ կատարյալ հաղթանակի պատճառով է, որ դպրոցական համազգեստի թեման հաճախ է արծարծվում, իսկ կրթական ծրագրերը բարելավելու մասին գրեթե չի խոսվում։ Մեր միջին վիճակագրական երեխան էլ սովորում է, որ կրթության իմիտացիան կրթությունից կարևոր է։ Ֆիզիկա, ֆիզիկան էլեկ են պատասխանել, չի հարցնի դաս, ֆիզկուլտը դե վազելու ենք, դա հեչ, լեզուն էլեկ են պատասխանել, գրակը երկու ժամ առաջ են պատասխանել, չի հարցնի, կեսամբոնությունը կսովորեմ, այդ պետք է պատասխանեմ։ Չգտնելով դպրոցում հետաքրքրասիրության սպառումը և չունենալով ինքնադրսևորման հնարավորություն, մեր երեխան փորձում է դրանք բավարարել այլ կերպ՝ համակարգչային խաղերով, համացանցով և նոր այլ տեխնոլոգիաներով, դրանով ավելի հեռանալով դպրոցից ու հետևաբար նաև կրթությունից։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյուն։